Մեր երկրին անհրաժեշտ է երաշխավորած խաղաղություն, որ պատերազմի դռները մեր ժողովուրդը փակի։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Շոումեն պրոդյուսեր Արամ Մելիքյանը հերթական ջերմ ու միաժամանակ զվարճալի հոլովակն է հրապարակել իր դստեր՝ Ստելլայի մասնակցությամբ։ Տեսանյութում Ստելլան գրկել է մի փոքրիկ փիսիկի, իսկ Արամը հումորով ներկայացնում է նրան ու ասում. «Ծանոթացեք, Ստելիկի նոր ընկերն է»։ Հոլովակի ամենահետաքրքիր հատվածը, սակայն, փոքրիկ Տիգրանի արձագանքն է, երբ նրան ցույց են տալիս փիսիկին։ Երեխան դա ընդունում է լացով, ինչը ընտանիքի անդամների կողմից ընկալվում է հումորով ու ջերմ մթնոլորտում։ Տեսանյութն արագ գրավել է օգտատերերի ուշադրությունն իր անկեղծությամբ, ընտանեկան ջերմությամբ ու երեխաների անմիջական արձագանքներով։ Առաջարկում ենք դիտել այդ տեսանյութը, ինչպես նաև մի քանի այլ տեսանյութ Ստելլայի մասնակցությամբ։ Գալուց առաջ ասում եմ, որ քո հետ հանդիպել էի 13 էիր։ Սա դառնում ես 17։ Հələ մի հատ պատմի է Տորոստել։ Ինչպես որ այն կողմ նայած էիր խոսում, այն կողմ, հələ նայ այն կողմ։ Դե Ես Ստելլան եմ։ Էլ ձեռդ իջացրու։ Պապը սպասի։ Հետո խոսա։ Ես պատմում էի ինձանից ֆլեյտայի եմ գնում։ Հետո շարունակի։ Բա տենց։ Լսի, բայց նիհար էիր այդ ժամանակ, չէ՞ Ստել։ Բավական։ Հələ թշեր է կողմի։ Հələ թող։ Մերսի շնորհավորանքների համար։ Բոլորդ գրում եք, կարծես Լիլթի աղջիկը լինես։ Ես Լիլթի աղջիկն եմ։ Իսկ մեզ մնում է հավելել, որ Ստելլային և Էլիզային որդեգրելու մասին լուրերը հաստատվեցին դեռ 2023 թվականին։ Հաղորդավար և պրոդյուսեր Արամ Մելիքյանն ու նրա կինը՝ Լիլիթը, որդեգրեցին 17-ամյա Էլիզային ու 14-ամյա Ստելլային։ Այդ ամենից հետո նրանք հարցազրույցի էին մասնակցել, պատմելով իրենց տան առօրյայի, հույզերի ու ապրումների մասին։ Մենք առաջարկում ենք հետ գնալ ու վերհիշել անցյալը։ Լրագրողի հարցը հետևյալն էր. Ինչպե՞ս են սովորաբար սկսվում ձեր առավոտները։ Արամը հետևյալ կերպ էր պատասխանել. Զարթուցիչների նվագախմբով, երեքինն էլ հերթով զնգում է։ Մոտ 25 անգամ Ստելիկինն է հնչում։ Լիլիթը հավելել էր. Ժամը 6:50-ից դնում է, որ ժամը 7:30-ին արթնանա։ Լիլոյի հետ առավոտյան շուտ արթնանում ենք, միասին սրճում և զրուցում, մինչև բոլորը պատրաստվում են և գնում, նշել էր Արամը։ Զույգի որդին, խոսելով իր մասին, նշել էր, որ խաղում է Ուրարտու ֆուտբոլային ակումբում։ Այս ամիս նշվում էր ընտանիքի միջազգային օրը։ Ի՞նչ է այն առաջին հերթին նշանակում ձեզ համար։ Լրագրողը այսպիսի հարց էր տվել. Եկեղեցում ասել եմ տեր եմ և լուրջ եմ վերաբերվում խոսքիս։ Ընտանիքում ամենակարևորը պատասխանատվությունն ու հոգատարությունն են միմյանց նկատմամբ, ինչն էլ իմ հերթին անում եմ։ Լինում են դեպքեր, երբ Լիլոն է տեր, իսկ ես հնազանդ եմ դառնում, դերերը երբեմն փոխվում են։ Լիլիթը կատակեց. Այդ ե՞րբ է լինում։ Մեկ-մեկ, պատասխանեց Արամը։ Լիլիթը շարունակեց. Ինձ համար էլ ընտանիքը ջերմ տեղ է, ուր ուզում ես միշտ վերադառնալ։ Ընտանիքում կարևոր են մթնոլորտը, հոգատարությունը, վստահությունը և սերը։ Վերջերս տարեդարձս էր, ու միասին գնացել էինք Դիլիջանում նշելու։ Բոլորով ինձ նվեր էին արել։ Այդ ընթացքում վայելել ենք Անրիի անսպառ էներգիան, մեզ լիովին քամել է։ Իրականում ամեն ինչ շատ լավ է անցել։ Լրագրողը հաջորդ հարցը տվեց. Ձեր ընտանիքում վերջերս համալրում է եղել, աղջիկներ եք որդեգրել։ Ինչ զգացողություն է, երբ ընտանիքը ավելի մեծ է դառնում։ Տան մեջ կիսատաբատով էլ չեմ կարողանում քայլել։ Շատ հաճելի է։ Առաջ առանց Անրիի չէինք կարողանում, իսկ աղջիկներն էլ ավելի լեցուն են դարձրել մեր կյանքը։ Երբ Ստելլան ինձ գրկում է, հայրական այլ զգացողություն է։ Արդեն սովորել է, որ առանց ասելու էլ պետք է գրկի ինձ։ Լիլիթը հավելեց. «Ինձ էլ է դուր գալիս, որ երեկոյան հավաքվելիս կամ հաց ուտելիս շատ ենք լինում։ Աղբն է շատացել, միայն դա սրտովս չէ», հումորով նշեց Արամը։ Պատասխանատվությունն է շատացել։ Հիմա Անրիից բացի մտածում եմ նաև Ստելլայի և Էլիզայի մասին, բայց դա էլ է լավ կողմ, նշել էր Լիլիթը։ Իսկ աղջիկները ի՞նչ են իրենց հետ բերել ձեր տուն, որ մինչև այդ չկար ու կարիքն ունեիք։ Աղջիկ չունեինք։ Նրանց շնորհիվ ուրիշ ձև եմ սկսել սիրել։ Անչափ նրբանկատ եմ դարձել։ Գործողություններիս մեջ զսպվածություն է եկել, թեև պոռթկումներ էլի լինում են, բայց սիրելու նոր մակարդակին նրանց շնորհիվ եմ հասել։ Անրին ևս նշեց իր միտքը։ 4 տարի երազել եմ, որ քույրիկ կամ ապերիկ ունենամ, աղոթում էի, որ իրականանա։ Ստելլան նույնպես մասնակցելով զրույցին նշել էր. «Սկզբում անսովոր էր, բայց բոլորին միանգամից ու շատ սիրել եմ»։ Իսկ ինչպե՞ս էիք եկել երեխաներ որդեգրելու որոշմանը։ Այս հարցին պատասխանեց Արամը։ 2011 թվականին Լիլիթն ասաց. «Միշտ երազել է սեփական երեխաներից բացի ուրիշներին էլ մերը դարձնել։ Այդ միտքն այնքան դուրս եկավ, բայց մնաց արխիվում։ Մինչև տարիներ անց իրականացրեցինք։ 2016 թվականին մեր ընտանիքում բավական դժվար փուլ եղավ։ Լիլոն 5 ամսական հղի էր, բայց կորցրինք փոքրիկին։ Դրանից հետո նման մի դեպք էլ եղավ ու որդեգրման միտքը նորից ծագեց։ Բայց չէի ցանկանում, որ դա լրացնի այն մյուս բացը։ Սպասեցինք, այդ էջը փակվեց և 2020 թվականին համավարակի օրերին նորը բացեցինք։ Բավական ազատ ժամանակ ունեինք, որ միասին անցկացրեցինք։ Զգացինք, թե որքան լավ բան է ընտանիքը։ Այդ ընթացքում երկու որոշում կայացրինք՝ զարգացման կենտրոն բացել և երեխա որդեգրել»։ Լիլիթը հավելեց. «Մինչև ամուսնանալը երևի ֆիլմերի ազդեցությամբ էր նման միտք առաջացել։ Իսկ հետո ընկերներ ունեինք, որոնց երեխային հաճախ էի պահում։ Զգացի՝ կարող եմ ուրիշի երեխային սեփականի պես սիրել, դրա համար էլ համոզված էի, որ կկարողանանք։ 2021 թվականին արդեն որոշել էինք թղթերը տալ քաղաքապետարան, բայց մի դեպք եղավ, որը բեկումնային դարձավ ինձ համար, ինչի մասին քիչ հետո կպատմեմ։ Այդ ընթացքում զանգ ստացա մի հիանալի կենտրոնից։ Նագաշյան սոցպատասխանատու տիկին Գայանեն հրավիրեց իրենց միջոցառման հաղորդավարը լինել։ Երբ իմացա կենտրոնի գործունեության մասին, սիրով համաձայնեցի անվճար վարել։ Այդպես էլ նախատեսել էին, քանի որ գումար չունեին։ Խոստացա հետս երգիչներ էլ տանել։ Կենտրոնում իմացա, որ այնտեղ ծնողներ չունեցող երեխաներ էլ կան։ Հենց Ստելլային տեսա, անբացատրելի բան զգացի, այդ ժամանակ չգիտեի, որ նա ծնողներ չունի», նշել էր Արամը։